Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ։ Ներկայացնում եմ Բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու մասին կառավարության որոշման նախագիծը, որը ըստ էության, թույլ տվեք ասել, բարձրագույն կրթության եւ գիտության ոլորտի ինստիտուցիոնալ բարեփոխման ողնաշարն է։ Պետք է ասել, որ այս բարեփոխման քննարկումները եւ մասնավորապես ոլորտային նոր օրենսդրություն ունենալու աշխատանքները մեկնարկել են ավելի քան 10 տարի առաջ եւ ընթացել են տարբեր փուլերով։ Կառավարության քննարկմանը ներկայումս ներկայացված փաթեթը մշակվել է հիմք ընդունելով մի կողմից 2021-ին Ազգային ժողովի կողմից ընդունված, սակայն Սահմանադրական դատարանի որոշմամբ ուժի մեջ չմտած օրենքը, մյուս կողմից էլ իրականացվել է նաև լրամշակման աշխատանքներ երկու փուլով, որոնք հիմքում են ունեցել արդեն Հայաստանի Հանրապետության կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագրի դրույթները, որտեղ որ հստակեցված են բարձրագույն կրթության եւ հետազոտության ոլորտում մեր թիրախները եւ նաեւ մասնավորապես ակադեմիական քաղաքի հայեցակարգը։ Հետեւաբար ներկայացված փաթեթը ամբողջությամբ արտացոլում է կառավարության ռազմավարությունը այս ուղղությամբ։ Պետք է ասեմ նաև, որ ներկայացված նախագծով մենք ունենում ենք հնարավորություն ներկայումս ոլորտը կարգավորող տարբեր ժամանակներում ու պայմաններում ընդունված 4 օրենքների փոխարեն ունենալ մեկ ամբողջական համալիր օրենսդրական փաթեթ, որը որ խոշոր փոփոխություններ է նախատեսում մի քանի ուղղություններով ու մինչև դրանց անդրադառնալը թույլ տվեք համառոտ խոսել հիմնական խնդիրներից, որոնց որ ուղղված է կարգավորել այս փաթեթը։ Ոչ մեկիս համար գաղտնիք չի, որ մենք ունենք շատ լուրջ եւ համակարգային խնդիրներ բարձրագույն կրթության եւ գիտության ոլորտում եւ մի քանի պարզ ցուցանիշներ ցույց են տալիս, թե ինչպիսին է իրավիճակը։ Բարձրագույն կրթությունը տարիների ընթացքում հեռացել է հետազոտահենք կրթության օրակարգից, ձևափոխվելով առավելապես դասախոսությունների վրա հիմնված գործընթացի, հաճախ որակի եւ մրցունակության էական թերացումներով։ 2005 թվականից մինչև հիմա փաստացի անցում չի կատարվել բարձրագույն կրթության երրորդ մակարդակին եւ չեն դրվել միջազգային արդի պահանջներին համապատասխանող մասնագետների պատրաստման օրենսդրական հիմքերը, ինչի հետևանքով փաստացի չի գործում բարձրագույն կրթության եռաստիճան համակարգը եւ փոխարենը գիտական աստիճանի շնորհումը չի դիտարկվում իբրև կրթության մաս, այլ պահպանվում է գիտական աստիճանաշնորհման սովետական համակարգից ժառանգած երկաստիճանությունը։ Գիտական գործունեությունը կազմակերպվում է հիմնականում գիտահետազոտական ինստիտուտներում, չնախատեսելով որևէ ինստիտուցիոնալ գործիքակազմ բուհական համակարգի հետ համագործակցության առումով։ Միևնույն ժամանակ գիտական գործունեությունը առանձին է նաև տնտեսական ոլորտից եւ ըստ էության խաթարված է բուհ, հետազոտություն, տնտեսություն եռանկյունը։ Տարիների ընթացքում նաև թերի իրավական դաշտը, անբավարար ֆինանսական ռեսուրսները ձևավորել են այս կազմակերպական ձևերի միջև որոշակի անտագոնիզմ եւ իրականում այս պահին համագործակցությունը, եթե նույնիսկ ցանկություն կա, հանդիպում է շատ լուրջ խոչընդոտների։ Մենք ունենք նաև շատ լուրջ խնդիրներ կապված մեր գիտական աշխատանքում ներգրավված, ուրեմն, աշխատակիցների տարիքային կազմի հետ, եւ այս ինստիտուցիոնալ ոչ բավարար վիճակը չի նպաստում նաև ինստիտուցիոնալ սերնդափոխությանը։ Եթե մի քանի թվերով ասեմ, հիմա մենք ունենք պետական բազային ֆինանսավորում ստացող 44 գիտահետազոտական կազմակերպություններ, որոնցից 36-ը գտնվում են ակադեմիայի, ուրեմն, համակարգում, եւ փաստացի այս, ուրեմն, կազմակերպություններում նաև մրցակցայնության ու մասնակցայնության, հաշվետվողականության խնդիրներ ունենք։ Մի պարզ ցուցանիշով, ուրեմն, այս համակարգում ներգրավված յուրաքանչյուր ավելի քիչ քան երկու գիտական աշխատակցին զուգահեռ ներգրավված է մեկ վարչական կամ սպասարկող աշխատակից։ Գիտության ոլորտին հատկացվող բազային ֆինանսավորման 73%-ը ուղղորդվում է ակադեմիայի համակարգի կազմակերպություններին, սակայն մեր գիտական արդյունքի միայն 32%-ն է, որ սրա արդյունքում ներկայացվում է հենց այս համակարգի կողմից։ Դեմոգրաֆիական խնդիրների մասին խոսելով ակնհայտ է, որ ծերացմանը զուգընթաց, չնայած մենք ունենում ենք մուտք գործող երիտասարդներ, կառավարության վերջին տարիների քաղաքականության եւ գիտության ոլորտում վարձատրությունը գրավիչ դարձնելու հետևանքում, սակայն սա ինստիտուցիոնալ սերնդափոխություն չի, որովհետեւ գիտելիքի փոխանցումը ինստիտուցիոնալ չի։ Նաև բուհերի մասին անդրադառնալով մենք 60 բուհեր ունենք, ինչը նշանակում է, որ ըստ էության յուրաքանչյուր 50 000 բնակչին մեկ բուհ կարող է ուրեմն համամասնությունը գործել, ինչը միջազգային ուրեմն չափանիշների համեմատ էապես խեղված ցուցանիշ է, եւ ինչը կարեւոր է, բուհական համակարգում իրականացված վերլուծությունները ցույց են տալիս, որ ամբողջ համակարգում ներգրավված ակադեմիական անձնակազմի միայն 6%-ն է հանդիսանում գիտական աշխատող։ Եւ ընդ որում գիտնական կա, գիտական գոնե մեկ աշխատող կա, 60 բուհերից միայն 15-ում։ Այսինքն մնացյալ 45 բուհերում կրթությունը իրականացվում է բացառապես դասավանդման եղանակով։ 51%-ը մեր բուհերում դասավանդող անձնակազմի գիտական աստիճան ընդհանրապես չունի։ Այս ցանկը կարելի է երկար շարունակել։ Ինչու եմ սա ասում։ Մի պարզ պատճառով, որ այս ոլորտում բարեփոխումները այլընտրանք չունեն եւ այն, ինչ առաջարկվում է, նաեւ կարելի է համարել ուշացած։ Այն փոփոխությունները, որոնք որ օրենքով նախատեսված են, նախատեսում են, որ մենք կունենանք պատշաճ մակարդակի կրթական ծառայությունների մատուցում, որն ապահովելու է երկու հիմնական գործիքների միջոցով՝ լիցենզավորման եւ հավատարմագրման միջոցով։ Օրենսդրությունը դառնում է ավելի ուսանողակենտրոն, մասնավորապես հնարավորություն ընձեռելով ավելի ճկուն եւ անհատականացված կրթական գործընթացի կազմակերպման համար, ներառելով անհատական պլանով եւ կամ ընտրական մոդուլներով ուսումը կազմակերպելու հնարավորությունը։ Ուսանողական համարժեք փորձառությունը ընդհանրապես դառնում է օրենքի կարևոր առանցքներից մեկը։ Ներդրվում է ոլորտի կառավարման թվային միջավայրը, որի միջոցով ուսանողները կկարողանան օգտվել տարբեր ծրագրերից ու ծառայություններից, իսկ բուհերը կիրականացնեն իրենց գործառնությունը։ Նախատեսված են ուսանողներին տրամադրվող կրթաթոշակային բազմամակարդակ համակարգեր։ Մենք հրաժարվում ենք նպաստի մոտեցումից եւ կրթաթոշակային քաղաքականություն դառնում է պետական աջակցության հիմնական ձևը, շատ թիրախային եւ ըստ այդմ նաեւ առաջադիմության խրախուսման, ինչպես նաեւ նպատակային ուսման վարձի, կեցության ծախսերի եւ նպատակային կրթության կազմակերպման համար։ Հատուկ կարգավորվում է համալսարանական ինկուբատորների ստեղծման ոլորտը, որը հանդիսանում է կրթություն, գիտություն, շուկա կապի կարևորագույն գործիքներից։ Վերանայվում են գիտության կազմակերպման սկզբունքները եւ նախատեսվում է, որ գիտական կազմակերպությունները կգործեն խոշորացված հետազոտական համալսարանների կառուցվածքում որպես ինքնակառավարման մեծ շրջանակ ունեցող միավորներ, որոնք իրենց հիմնական գործունեության զուգահեռ ներգրավված կլինեն նաեւ կրթական գործընթացներում։ Կարգավորվում են նաեւ հետազոտական աշխատանքների արդյունքում առաջացող մտավոր սեփականության պատկանելության եւ դրանց կառավարման հարցերը, ակադեմիական ազնվությանը, հաշվետվողականությանը եւ որակի մշտադիտարկմանը վերաբերող հարաբերությունները, ինչպես նաեւ ֆինանսավորման եւ ավելի մեծ համալսարանական համակարգում գիտական կազմակերպությունների աշխատանքների կազմակերպման իրավական շրջանակը։ Հատկապես կուզեմ ընդգծել կառավարման համակարգի բարեփոխումները, մասնավորապես կուսակցական անձանց եւ պետական պաշտոններ զբաղեցնող անձինք չեն ներգրավվելու խոշորացված բուհերի կառավարման մարմիններում եւ ղեկավար պաշտոններում, ինչը զուգակցվում է նաեւ էթիկայի ստանդարտների սահմանմամբ, որը արգելելու է բուհերում կուսակցական կամ այլ տիպի գործունեությունը կամ քարոզը։ Ուզում եմ հիշեցնել, որ սա կառավարության հատուկ հանձնառությունն էր եւ այս օրենսդրական փաթեթը նաեւ նախատեսում է այս խնդրի հասցեագրումը։ Միաժամանակ բուհերի կառավարման համակարգը դառնում է ավելի հորիզոնական, պատասխանատվությունների եւ հակակշիռների բազմաշերտ համակարգի նախատեսմամբ, նախատեսելով նաև բուհի ակադեմիական ստորաբաժանումների ավելի լայն ինքնավարության աստիճան։ Օրենքի նախագծով, ինչը կարևոր է, նախատեսվում են բուհական համակարգի պետական աջակցության մի քանի գործիքների ներդրում։ Այս պահին ընդամենը ուսանող թվով ֆինանսավորումից մենք անցնում ենք բազմաշերտ ֆինանսավորման մոդելների, որը թույլ է տալու նաև բուհական համակարգի շարունակական բարեփոխումներ անել։ Միևնույն ժամանակ գիտական եւ մյուս ակադեմիական աշխատողների ատեստավորման, կատարողականի կամ արդյունքի վրա հիմնված ֆինանսավորումը հիմնական մոդելն է, որով որ տարբեր գործիքները գործելու են։ Ներմուծվում են միջազգային համապատասխանության, շարժունության, մրցունակության սկզբունքները, որոնց միջոցով փաստացի ստեղծվում են նախադրյալներ թե բարձրագույն կրթության, թե գիտության միջազգային գրավչության մեծացման համար։ Ավելին, օրենքը նախատեսում է միջազգային համագործակցության շրջանակի ընդլայնում նաև Հայաստանում միջազգային հեղինակավոր բուհերի գործունեության ծավալմանն աջակցելու տեսանկյունից, որի համար նախատեսված են հատուկ կարգավորումներ, ներդրվում են նաև միջազգային ուսանողների ներգրավման, օտարալեզու կրթության կազմակերպման ինստիտուցիոնալ հնարավորություններ, արդիական կարգավորումներ են տրվում հեռավար կրթությանը։ Հարգելի պարոն Գրիգորյան, փաթեթը շատ մեծ է։ Մենք նաև առիթ կունենանք Ազգային ժողովի գործընկերների հետ պայմանավորվածությամբ հանրային լսումներ կազմակերպել Ազգային ժողովում քննարկելու փուլում։ Մինչ այս էլ արդեն մի քանի փուլով քննարկումներ ենք ունեցել շահագրգիռ կողմերի հետ։ Քննարկման մակարդակը նշելու համար պետք է նշեմ, որ ավելի քան 500 էջ միայն ամփոփաթերթ ունենք տարբեր կարծիքների ամփոփմամբ, եւ այդ իմաստով բավական քննարկված եւ մասնակցային գործընթաց անցած փաթեթ է, եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել ընթացքում ստացված շատ կարեւոր ու արդյունավետ դիտարկումների համար, որը մենք կշարունակենք դիտարկել մինչեւ նաեւ Ազգային ժողովում օրենքի քննարկումը, եւ հաշվի առնելով այս ուրեմն փաթեթի կարեւորությունը, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։